Սիրելիներ, խաղաղություն ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ սիրեցիք մեր Փրկիչ Աստծո Հիսուս Քրիստոսի հայտնվելը։ Այսօր սեպտեմբերի 12-ին կիսվեմ ձեզ հետ այն տված Տիրոջից տրված հայտնությունից ու կխնդրեմ ձեզ հենց ամեն մեկը, որ իմաստուն գտնվի, խոնար գտնվի Քրիստոս Հիսուսից առաջ քննելու այն, ինչի մասին կիսվեմ ձեզ հետ։ Եվ կխնդրեմ ձեզ այնց ամեն մեկը, որ քնություն կանի, ամեն ապստամբություն վայր դնի, խոնարությամբ մոտենա Տիրոջը, հասկանալու այն ուղերձը, որը հիմա փորձեմ ձեզ հետ կիսվել, այն երազից, այն տեսիլքից, որը կիսվում եմ հենց հիմա ձեզ բոլորի հետ։ Ես տեսնում եմ Տիրոջը իր առաքյալների հետ, ոնց հանա մտնում գյուղերը, քաղաքները քարոզելով իր ավետարանը։ Եվ գիտենք, որ ավետարանը քարոզելու ընթացքում այն բոլոր հրաշքները, որ անում էր Տերը։ Ու տեսնում եմ Տերը, թե ինչպես է նայում իր կողքը գտնվող քաղաքներին, շուրջը, գյուղերին, քաղաքներին, ու տեսնում եմ մի մեծ սև ամպ, ես գիտեմ, որ դա դևերն են իրանց ամբողջ հերոսակախմբով հանդերձ, ոնց են շտապում մտնել այն փոթորկի, այն ցունամի պես, բայց սևացած ցունամի պես, ոնց են շտապում մտնեն այն քաղաքները, որտեղ մերժեցին Հիսուս Քրիստոսի ավետարանը ու շարնակում են մերժել Քրիստոսի լույսը։ Ես տեսնում եմ դա։ Ու Տիրոջ խստությունը, նրա երեսի խստությունից փախչում է այդ ամբողջ ամպը, բայց նա շտապում է մտնի այն քաղաքները, որտեղ մերժեցին Քրիստոսի ավետարանը։ Եվ Տերը պտտվեց իր երեսը դեպի ինձ, երեսը թեքեց դեպի իմ կողմ, և իր գլխավերևում, մեր Տեր Հիսուս Քրիստոսի գլխավերևում, մեծ, շատ մեծ տարերով գրվեց հետևյալ Սուրբ Գրային համարը. Մաթևոս 11-րդ գլուխ, 20 խոսք։ Ես կընթերցեմ, սիրելիներ։ Այդ ժամանակ Հիսուսը սկսեց նախատել այն քաղաքներին, որոնցում նրա հրաշքներից շատերը կատարվեցին, սակայն նրանք չապաշխարեցին։ Ահա սա է դատաստանը, երբ որ մենք մերժում ենք մեր մեջ ապրող լույսը։ Սա է դատաստանը, սիրելիներ, սկսած Արցախից մինչև մեր ամբողջ տարածաշրջանի գյուղերից, թե համայնքներից, թե քաղաքներից։ Քննեք, ինչ է նշանակում այս խոսքը։ Շատ բան եմ ձեզ բոլորիդ հետ կիսվել, ապստամբությունը վայր դրեք, խնդրում եմ։ Ունեցեք խոնարհություն, հագեք խոնարհություն, սպառազինվեք խոնարհությունով, որպեսզի հասկանաք ժամանակները ու խորհուրդը։ Ես խնդրում եմ ձեզ այնց ամեն մեկից սթափվել և իր վրա պատասխանություն կրել անկեղծ լինելու Քրիստոս Հիսուսի առաջ ապաշխարության համար։ Մնացեք խաղաղությամբ, սիրելիներ։